Ողջույն իմ շատ սիրելի բալիկներ, ահա և կրկին հանդիպեցինք և իհարկե ամեն հանդիպման ժամանակ ինչպես միշտ լսելու ենք մի շատ ուսուցանելի և գեղեցիկ հեքիաթ։ Ինչ եք կարծում, ում մասին է այսօրվա իմ հեքիաթը։ Մի արքայադստեր մասին, բայց գիտեք թե ով էր արքայադուստրը։ Մկնիկ։ Եվ հեքիաթը հենց այդպես էլ կոչվում է՝ Մկնիկ արքայադուստրը։ Կար չկար մի թագավոր կար։ Այս թագավորը ուներ 3 որդի։ 3 որդիներն էլ շատ խելացի տղաներ էին, բայց հարևան երկրում ապրում էր ևս մի թագավոր։ Եվ նա էլ իր կնոջ հետ երկար ժամանակ չէր կարողանում ունենալ երեխա, զավակ։ Եվ ահա մի օր նրանք ունենում են մի շատ գեղեցիկ աղջիկ։ Այնքան գեղեցիկ էր այդ աղջիկը և նրանք այնքան ուրախ էին, որ մեծ խնջույք են կազմակերպում։ Բայց քանի որ չար կախարդին չեն հրավիրում այդ խնջույքին, նա գալիս ու կախարդում է և արքայադստերը դարձնում փոքրիկ Մկնիկ։ Եվ գիտեք թե ինչ է ասում, որ կախարդանքը կվերանա միայն այն ժամանակ, երբ Մկնիկը կարողանա ծիծաղ պարգևել իր հարազատ քրոջը, ով երբեք չի ժպտացել։ Իհարկե, այս ամենը անհնարին էր թվում։ Մկնիկին պահում փայփայում են, որովհետև գիտեին, որ կախարդված իրենց աղջիկն է, իսկ Մկնիկն էլ շատ խելացի ու խելոք փոքրիկ ձագուկ էր։ Նա մեծանում է և մի օր թագավորը, երբ արդեն Մկնիկը 16 տարի ապրել էր, 16 տարեկան էր դարձել, թագավորը պետք է գնար պատերազմի հարևան թագավորի հետ։ Եվ Մկնիկն ասում է. հայրիկ, խնդրում եմ, ինձ էլ քեզ հետ տար, քո զորքը քիչ է, ես կփորձեմ քեզ օգնել։ Ախր ինչպես, ես քեզ ինչպես վերցնեմ ինձ հետ։ Հայրիկ, ես կմտնեմ ձիու ականջը, չէ՞ որ ես փոքրիկ եմ։ Եվ Մկնիկը այդպես էլ անում է։ Եվ թագավորը ընկնում է ճանապարհ։ Նա հասնում է մյուս զորքի, և երբ նրանք ուզում են կռվել, մյուս թագավորի, հակառակորդ թագավորի որդին ասում է. եթե դու ունես դուստր և ինձ հետ ամուսնացնես, ես չեմ պատերազմի քեզ հետ։ Թագավորը ուղղակի ծիծաղում էր և ասում. այո, ես ունեմ դուստր, բայց նա Մկնիկ է։ Ինչու ես ինձ ծիծաղեցնում, ինձ ծաղրում ես։ Ոչ, չեմ ծաղրում, նա ինձ հետ է։ Իսկ ուր է այդ Մկնիկը, արքայադուստրը, ուր է, հարցնում է արքայազնը։ Եվ Մկնիկը այդ ժամանակ դուրս է գալիս և մարդկային ձայնով սկսում է խոսել։ Լավ, տղան ասում է, ես համաձայն եմ։ Ուրեմն ես նրա հետ կամուսնանամ, եթե դու դեմ չես։ Իհարկե թագավորը դեմ չէր, ամուսնացնում է Մկնիկին գեղեցիկ արքայազնի հետ և նրանք ուրախ ու երջանիկ ապրում են։ Եվ մի օր թագավորը իր 3 տղաներին կանչում է, նաև այս արքայազնին ու ասում. ես ուզում եմ իմ թագավորությունը տալ ձեզանից որևիցե մեկին, բայց ում տամ։ Երևի ամենափոքրին տամ, որտև նա ամենախելացին է, այսինքն այն տղային, ով Մկնիկի հետ էր ամուսնացած։ Ոչ, հայրիկ, ասում է ավագ որդին, ավելի լավ է փորձություն տուր մեզ, թող մեզանից յուրաքանչյուրը բերի կտավ։ Ամենագեղեցիկ կտավը ով կբերի, թող նա էլ դառնա թագավորության տիրակալը։ Լավ, ասում է թագավորը, համաձայն եմ։ Տղան գալիս է տուն, տխուր, և Մկնիկը հարցնում է նրա կինը. Ինչ է պատահել, կտավ է ուզել հայրս, ասում է տղան, մի անհանգստացիր, առավոտյան կարթնանաս ու կտեսնես կտավը։ Կտավը վերցնում է տղան ու գնում թագավորի մոտ։ Երբ թագավորը համեմատում է մյուս տղաների, որոնք բերել էին տարբեր երկրներից աշխարհի ամենագեղեցիկ կտավները, հասկանում է, որ միևնույն է ամենագեղեցիկը փոքրինն է ու յուրահատուկը։ Եվ երբ արդեն ուզում է հանձնել թագավորությունը, միջնեկ եղբայրն այս անգամ խառնվում ու ասում է. հայրիկ, այդ դեպքում մի փորձություն էլ տուր, թող յուրաքանչյուրս գա իր կնոջ հետ։ Եվ ում կինը կլինի ամենագեղեցիկը, նա էլ թող դառնա թագավոր։ Լավ, համաձայնում է թագավորը։ Այս անգամ տղան, արքայազնը, վերադառնում է տուն իսկապես շատ տխուր, որովհետև գիտեր, որ այս անգամ չի կարող հաղթել։ Ինչ է պատահել, հարցնում է Մկնիկը։ Ինչ է պատահել, հայրս ուզել է, որ ես և մյուս եղբայրներս մեր կնոջ հետ ներկայանանք, մեր կանանց հետ ներկայանանք։ Ախր ինչպես ես քեզ հետ գնամ։ Նա նույնիսկ չգիտի, որ ես Մուկիկի հետ եմ ամուսնացել։ Մկնիկը ժպտում է և ասում է. մի անհանգստացիր, այ կտեսնես, ամեն ինչ լավ կլինի։
Սիրելի բալիկներ, դե իսկ հիմա տեսնենք, թե ինչպես է հաղթահարելու այս մի փորձությունը մեր փոքրիկ մկնիկը։ Եվ նա ուներ մի ընկեր, հովիվ։ Նա գնում է հովիվի մոտ եւ ասում է. «Խնդրում եմ, օգնիր ինձ»։ Այն աքլորին տեսնում է, շեկլիկ աքլորին։ Ես ուզում եմ, որ դու նրան թամբես, որ ես նստեմ նրա վրա եւ ես սլանամ դեպի թագավորական պալատ։ Հովիվը անում է խնդրանքը մկնիկի։ Նա նստում է աքլորի վրա եւ իհարկե ոչ շատ արագ, բայց միևնույն է, ճանապարհ է ընկնում։ Ճանապարհին տեսնում է մի ջրհոր։ Եվ աքլորը ոչ մի կերպ չէր համաձայնվում, որ անցներ։ Իսկ ջրհորի կողքը տուն էր, դա կախարդի քրոջ տունն էր, ով նստած էր պատուհանի մոտ եւ տխուր նայում էր դուրս։ Եվ մեր մկնիկը սկսում է ասել. «Հոп, հոп, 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 որ աքլորը կարողանա թռչել, գնալ, անցնել այդ ջրհորը»։ Բայց այդպես էլ աքլորը չէր համաձայնում։ Այս տեսարանը, երբ տեսնում է կախարդի քույրը, սկսում է բարձր ձայնով ծիծաղել։ Այդ ժամանակ հայտնվում է կախարդն ու ասում. «Սիրելի մկնիկ, կախարդանքը հանում եմ, դու ծիծաղեցրեցիր իմ քրոջը, ուրեմն դու ազատ ես։ Այսուհետ դու կլինես աշխարհի ամենագեղեցիկ արքայադուստրը, դու կլինես ամենագեղեցիկ կինը եւ քո ամուսինը կհիանա քեզնով, բոլորը կհիանան։ Դե իսկ հիմա աքլորին թող ես հիմա նրան կդարձնեմ ամենագեղեցիկ ձին, դու էլ գեղեցիկ քո զգեստով կսլանաս թագավորական պալատ»։ Մկնիկը երջանիկ էր։ Նա նստում է իր գեղեցիկ ձին եւ սլանում թագավորական պալատ։ Այնտեղ հանդիպում է իր ամուսնուն, արքայազնին։ Ամուսինը զարմացած նայում է. «Ինչու եք զարմացած նայում ինձ։ Դուք չեք ճանաչում ձեր կնոջը»։ «Ես իմ կնոջը ճանաչում եմ, նա մկնիկ է»։ «Իսկ դուք գեղեցիկ արքայադուստր եք»։ «Ոչ, դա հենց ես եմ, ձեր կինը», ասում է մկնիկը։ «Ուշադիր լսեք իմ ձայնը»։ Եվ տղան, երբ ուշադիր լսում է, հասկանում է, պատմությունն է լսում մկնիկի եւ հասկանում է, որ մկնիկը չի խաբում։ Իր կինը ամենագեղեցիկն է, երբ թագավորը տեսնում է եւ մյուսները տեսնում են, ուղղակի հիանում են։ Թագավորը հասկանում է, որ թագավոր պետք է դարձնի իր փոքր տղային։ Նա ընտրում է փոքր որդուն եւ նրանք մեծ խնջույք են կազմակերպում։ Իսկ խնջույքի ժամանակ արքայադուստրը ուտելիքներ էր իր հագուստի մեջ լցնում, հյութներ լցնում, իսկ բարելու ժամանակ դրանք թափվում էին ու դառնում էին ադամանտ ու թանկարժեք քարեր։ Իսկ երբ մյուս որդիների կանայք նույն կերպ վարվեցին, նրանց բարելու ժամանակ հագուստներից թափվում էին ուտելիքները եւ բոլորը ուղղակի ծիծաղում էին։ Բոլորը հասկացան, որ միևնույն է ամենագեղեցիկը, ամենահիասքանչը դա փոքր որդու կինն էր, մկնիկը։ Տեսնում եք, սիրելի բալիկներ, որքան գեղեցիկ ավարտ ունեցավ այս հեքիաթը։ Իսկ թե ինչ սովորեցիք, դա ես կուզեմ, որ կիսվեք ձեր ծնողների հետ եւ իհարկե գրեք ձեր սիրելի էջերում։ Դե իսկ մենք, սիրելի բալիկներ, կարծում եմ արդեն պետք է հրաժեշտ տանք։ Գնացեք, պատրաստվեք քնելու, որովհետեւ վաղը ձեզ շատ արևոտ ու լավ օր է սպասվում։ Ես դա ձեզ խոստանում եմ։ Լավ տրամադրություն, անուշ քուն եւ բարի երազներ ձեզ։